Բարևձեզ, բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է փաստաբան Նիկոլայ Բաղդասարյան, շնորհակալություն։ Բնականաբար, քանի որ ամենաաղմակահարույց գործը, որով դուք զբաղվում եք, նաեւ այլ գործերով եք երևի զբաղվում, բայց Վարդան Պետրոսյանի դատն է, խնդրում եմ երկու բառով, ինչ վիճակում է հիմա դատավարությունը։ Այս փուլում մենք գտնում ենք դա վիճաբանության փուլում, այս պահին գտնում ենք վիճաբանության փուլում եւ ակնկալում ենք վաղը ունկնդրել մեղադրողի ճառը, որտեղ ինքը պետք է միջնորդություն ներկայացնի կամ հրաժարվի մեղադրանքից, կամ պահպանի մեղադրանքը եւ խնդրի, որպեսզի Վարդան Պետրոսյանի մեղավոճը անջատի։ Հիմա կարծես թե բոլորին, նաեւ ես կարծում եմ, նաեւ հակառակ կողմի փաստաբանին, պարզ է, որ այդ գործը, ինչպես ասենք, մեղմ էլի, առանձնապես փութաջանորեն չի քննվել։ Դուք ունեք դրա ապացույցները, հա՞։ Նախ ուզում ենք ներկայացնենք այն վարկածը, որը ներկայացրեց դատարանում Վարդան Պետրոսյանը։ Ինչ էր ասում Վարդան Պետրոսյանը, ինչպես է իրականում տեղ ունեցել։ Ըստ Վարդան Պետրոսյանի վարկածի, Նիվա Մակտիշի ավտոմեքենան անցել է այն հատվածը, որտեղ ինքը պետք է ուղևորվել դեպի իր տուն, դեպի աշտարակի կողմը, կանգնել է, հետընթաց է փորձել կատարել, որպեսզի գնա դեպի այն ճանապարհի սկիզբը, որը կուղորդել իրան դեպի աշտարակի կողմ, այդ պահին Վարդան Պետրոսյանը մոտիկացել է, հարվածել է իրեն հետևի մասից։ Այս գործով պետք է բոլորը հասկանան, որ ինչ պետք է անել Վարդան Պետրոսյան, երբ որ ինքը խճուղով երթևեկում էր եւ տեսնում էր, որ կողնակից ինչ որ մի ավտոմեքենա հետընթաց մուտք է գործում դեպի խճուղը, ինչ պետք է անել։ Նորմալ արագությամբ։ Նորմալ արագությամբ, դա տվյալ հատվածում թույլատրելի արագությունը միջև 90 կմ/ժ։ Թույլատրելի արագությամբ։ Թույլատրելի արագությամբ։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը, ասեմ, հետո ինչ է տեղի ունեցել։ Այսինքն նախաքննական մարմինը պետք է որոշակի քննչական գործողություն կատարելու միջոցով բացահայտեր այս վթարի մեխանիզմը, այնուհետև որոշեր, արդյոք Վարդան Պետրոսյանը այդ դեպքում կանխելու հնարություն ուներ, թե ոչ։ Բայց ինչ արեց նախաքննական մարմինը։ Նախաքննական մարմինը դեպքի վայրում առկա հետքերը, որոնք առկա են, այդ տեսեք, անվիտակից թողված հետք, դիմացի անվիտակից թողված հետքերը, ինքը չի արձանագրում, ընդհանրապես այս հետքերը չեն արձանագրում։ Այ մենք սլակներով ցույց ենք տվել այն հետքերը, որոնք առկա են դեպքի վայրում, որոնք ցույց են տալիս։ Սա Վարդան Պետրոսյանի մեքենան։ Սա Վարդան Պետրոսյանի մեքենաներ են, սա Վարդան Պետրոսյանի անիվների կողմից թողված հետքերը, որոնք կարող են առաջանալ միայն այն դեպքում, եթե վթարը լինի այս հատվածում, այսինքն հարվածից հետո տվյալ ավտոմեքենան կողասարքով գնացել է դեպի կողնակ։ Ինչ անում քննիչը, որպեսզի ավելի պատկերավոր ներկայացնեմ, ես ցույց տամ, այտերում եք այս հատվածում թափված է ապակիներ, հեղուկա թափված, դա բանուկ մասն է։ Սա մոտավորապես այն հատվածն է, որտեղ տեղի ունեցել ավտովթարը։ Խճուղին է։ Խճուղին է, բանուկ երթևեկելի գոտին է։ Դեպքից անմիջապես հետո այս բոլոր տեղանքը նկարվել է Գագի Շամշյանի կողմից։ Երևում ապակիները, որոնք հրշեր ծառայությունը, որ կատարումա դեպքի վարի զնություն, քնիչը չի ֆիքսում այս բոլոր հետքերը, հրշեր ծառայության աշխատակիցները այս ապակիները եւ պլաստմասե բեկորները բանուկ մասից լվանում են, ուղղորդում են դեպի կողնակ եւ մոտավորապես վերվում է այս հատվածում, տեսնում եք այս հատվածում ոչինչ չկա այս լուսանկարը։ Հա, վթարի պահին, այսինքն վթարից անմիջապես հետո։ Այստեղ գտնվող ապակիները լվացվում են բերում են այս հատված, հաջորդ օրը արդեն քնիչը գալիս է արձանագրում է, որ այս հատվածում թափված են ապակիներ եւ պլաստմասե բեկորներ, հետեւաբար վթարը տեղ ունեցել իր մատնաշված տեղը այս հատվածում, որտեղ ինչպես տեսնում եք աչքի հայացքով երևում է, որ որևէ բան թափված չի։ Եվ այնուհետեւ դիմում են փորձագետներին, ասելով, եթե այս հատվածում թափված է ապակիներ եւ պլաստմասե բեկորներ եւ վթարը եթե այստեղ է տեղ ունեցել, Վարդան Պետրոսյանը մեղավոր է թե ոչ, եւ փորձագետները գտնում են, որ եթե Վարդան Պետրոսյանը վթարի նախորդող պայն դուրս է բերել ավտոմեքենան դեպի կողնակ եւ հարվածել այնտեղ կանգնած Նիվա Մակտիշի ավտոմեքենան, ապա մեղավոր է եւ այս կամով ավարտվում է։ Իրականում պետք է կատարել, դժվար է դա ստուգել, հա, հատկապես առանձնապես այս մեծ փորձականություն չի պահանջում, այդպես է թե այսպես է։ Չէ, պետք է ուղղակի նշանակվել դատանի կողմից մեկ փորձականություն եւ բոլոր հարցերի պատասխանը, որ մեր հանրությունը մա չկա, եւ Վարդան Պետրոսյանի բոլոր բարձրացված խնդիրները պատասխանը մենք կստանանք, բայց ինչ արեց դատավորը։
Դատավորը գնաց մի անօրինականության, ինքը ուղղակի հրաժարվեց արդարացիոն իրականացնելիս, ասաց ես փորձակնություն չեմ նշանակում, թե որտեղ եղա վթարի տեղը, ես հիմք եմ ընդունում արդեն իսկ որոշման մեջ իրականացնելը, քնիչի կողմից արձանագրված վայր, այսինքն տվյալ վայրը, որտեղ ինչպես տեսնեք, որևէ բան թափված չէր եւ դա արդյունք էր, որ հաջորդ օրը, նախորդ օրը հրշեջ ծառայության աշխատակիցները լվացել էին բանուկ մաս եւ ապակիները տեղափոխել էին դեպի կողնակ։ Հա, հիմա դուք ասում եք, որ պետք է լինի նոր դատաքննություն։ Ես ասում եմ, որ հնարավորը որպեսի վերսկսվի դատական քննությունը, քանի որ մենք դիմում ենք ներկայացել հատուկ քննչական ծառայության, փաստելու համար, որ իրականության մեջ, ըստ մեր վարկածի, կան որոշակի ապացույցներ դրա վերաբերյալ, քննիչը դեպքի վարի զնության արձանագրությունը եւ այս բոլոր հանգամանքները ոչ թե գծագրել եւ գրել է դեպքի վարյուն, որից հետո ընթերականներ իր ստորագրությամբ հաստատել են, այլ մասնակիցները ստորագրել են դատարկ ձևաթղթի տակ, այնուհետև այդ ձևաթուղթը լրացվել է, որի արդյունքում էլ չգիտենք դիտավորյալ թե պատահաման ամփոփորեն չեն արտացոլվել այն հետքերը, որ քիչ առաջ մենք ձեզ ցույց տվեցինք։ Եթե հարված է եղել է խճողում, ապա դա ապացուցում է Վարդան Պետրոսյանի ամեղությունը։ Եթե հարված է եղել է բանուկ մասում, ապա դա ապացուցում է, որ ինքը իրեն առաջադրված մեղադրանքում այն, որ նա դուրս է եկել կողնակ եւ հարվածել է, ինքը մեղ չունի։ Այսինքն պետք է, եթե հարվածը իրանք օբյեկտիվ պատկերը ստանային, որ հարվածը եղել է խճուղում եւ իրան մեղադրանք առաջադրեին դրա համար, որ խճուղում է եղել, այդ ժամանակ մենք կսկսեինք քննարկել արդյոք Վարդան Պետրոսյանը վտանգը հայտնաբերելու պայծ հնարություն ունեցել է վթարը կանխել, թե ոչ։ Մենք երբևիցե ես անձամբ չեմ ասել, որ Վարդան Պետրոսյանը միանշանակ այդ դեպքում ամեղ կդուզգար կամ միանշանակ մեղավոր կդուզգար, պետք է քննություն կատարել, պետք է սկզբից օբյեկտիվ բարձային ինչ է տեղի ունեցել, որը փաստվել էր ինչ-որ կերպ նախաքունության փուլում, որ Նիվա Մակտիշի ավտոմեքենան վթարի նախորդող պայն իր փոխացման թուպը դրված էր հետընթացի վրա, այսինքն պետք էր արդեն դա ազդակը ներ քննիչներին, եթե իրանք իրականում օբյեկտիվ քննություն էին կատարում, հա, որ ինչ-որ մի խնդիր կա, ինչի պետք է Նիվա Մակտիշի ավտոմեքենան գնալով դեպի աշտարակ, այսինքն ուղիղ դեպի աջ, փոխանցման տուպը դրված էր հետընթացի վրա։ Այսինքն պետք էր սկզբից պարզել, որ իրականում Նիվա Մակնիշի ավտոմեքենան բացաթողել ճանապարհը, փորձել է հետընթաց անել, որտեղ է տեղ ունեցել վթարը, այնուհետև պարզեին առանց որևէ աղմուկ անելու, որևէ այլ խնդիրներ տեսնելու, թե Վարդան Պետրոսյանը որպես վարորդ, տեսնելով ավտոմեքենան, կարող է կանխել, թե ոչ, սա շատ պարզ փորձակնության խնդիր է։ Դուք ասում եք, լվացել են, տարել են, ուրեմն ուրիշ չեմ ասում, դա ասում է հրշեջ ծառայության աշխատակիցը եւ նկարները։ Եվ լուսանկարները։ Շատ մի պրիմիտիվ բան կար, որը կարող էր հուշել դատախազին, դատավորին, այն մասին, որ վթարը չէր կարող լինել կողնակում, դա թափված հեղուկի հետնա։ Տեսնում եք, այս հատվածում ակնհայտ տերևում է հեղուկը թափված։ Եվ տեսնում եք, նման հեղուկ է թափված նաև BMW մագնիշի շարժիչի ծածկոցի վրա։ Ակնհայտ է, որ այդ հեղուկը թափվել է, հա, ուրիշ տեղից չէր կարող ամբիցի հեղուկ թափել, չէ՞։ Թափվել է Նիվա Մակտիշի ավտոմեքենայի բեռնախցիկում տեղադրված ավտոմեքենաների լվացման շամպուներից եւ հեղուկներից, հա։ Այսինքն այս նկարը ցույց է տալիս, որ ստեղից հեղուկը թափվել է Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի շարժիչի ծածկոցի վրա, այնուհետև թափվել է հատակում։ Բանուկ մասում։ Հետևաբար շատ գիտելիք պետք չինել հասկանալ, որ եթե Նիվա Մակտիշի ավտոմեքենայից հեղուկը թափվել է բանուկ մասում, կարող էր ինքը վթարը տեղ ունենալ այս հատվածից առաջ դեպի մոտապես 1-2 մետր առաջ եւ մոտապես մի 2 մետր դեպի աջ կողմ, չէ՞։ Չի կարող վթարը լինել այս հատվածում, բայց հեղուկը թափել այս հատվածում, դա անհնարին է, դա հասարակ դրամաբանությունն է ուշում։ Շատ լավ, այս ապակիները եւ այլն վերցրել բան են արել, տարել են ուրիշ տեղ, չէ՞։ Ինչի համար, ի՞նչն էր նպատակը։ Նպատակը մեղադրելն էր։ Չէ, դա բնական երևույթ էր, որ դեպքից հետո, երբ որ դեպքը տեղի ունենում, քնիչը ենթադրվում է, որ պետք է ամրագրվեր բոլոր թափված ապակիները, կատարել լուսանկարում, որից հետո հրշեջ ծառայությունները բնականը ճանապարհը մաքրում են, որպեսզի անցնող ավտոմեքենաների համար սա խնդիր չծառայի, որպեսզի անիվները վնաս չտա եւ ավտոմեքենան վրժի, բնական երևույթ էր, այն ինչ որ կատարին հրշեջ ծառայություն։ Պրոստը անբնական էր, որ քնիչը առաջի օրը տեսնելով, որ տվյալ հատվածում է թափված ապակիները, ինքը հաջորդ օրը գնում է եւ գծագրում է նույն թափված ապակիները կողնակում։ Այսինքն նա դիտավորությամբ ուզում էր մեղադրել անպայման Վարդան Պետրոսյանին։ Գիտեք, ես չեմ կարող ասել նա դիտավորություն բա արել, թե ամփոփությամբ արել, դա կորոշվի արդեն հատուկ քնչական ծառայության համապատասխան քնիչների կողմից, բայց փաստեր կան, որոնք մի փոքր իմ համար անհասկանալի են։ Մենք ունենք լուսանկարներ,
որտեղ քնիչը գծագրում է, հա, գծագրում է եւ չափում է այն հետքերը, որոնք չկան արձանագրության մեջ։ Մենք ունենք ակնհայտ լուսանկար, որ ժխտել հնարավոր չի, որ այս հետքը Անիվի կողմից թողված պատկանում է Վարդան Պետրոսյանի ավտոմեքենային, սակայն քնիչը այս հետքերը չի գծում։ Չեն լուսանկարում այս հետքերը, չէ՞ դեպքի վարին զնությանը մասնակցում է փորձագետ, մասնագետ, չեն կատարում համապատասխան չափագրումներ։ Եվ այս փաստերը ուղղակի վկայում են, որ չի կարող պատահականություն ամբողջը լինի։ Եվ մի շատ կարևոր հանգամանքներ ասեմ, իրենք հետքը գծում են, որոշ հետքեր կան, որ չափագրում և գծում են հաջորդ օրը, միայն այն հատվածը, որով չի կարող բացառել, որ դեպքը տեղի ունեցել կողնակում, այսինքն ինչպես է հնարավոր, հետք ունի 5 մետր երկարություն, բայց իրանք 2 մետրն են չափագրում գծում։ Հիմա ավելի ընդհանուր հարց, հա, ես որքան ես գիտեմ պրակտիկան քաղաքակիրթ երկրների, դե քննիչը, հա, կարող է սխալվել, կարող է, չգիտեմ, դիտման բանել, ինչ ամեն ինչ հնարավոր, կարող է ճնշման տակ լինել եւ այլն, բայց կան այլ մարմիններ, հա, կա դատախազություն, հա, ընդհանուր Ամերիկայում, որը արդեն հալածի յուղի տեղ չի դնում այս ամենը, եւ ամենակարևորը կա դատարան, որը ընդհանրապես անկախ է, որը ոչ մի ասած չի ընդունում որպես վերջնական ճշմարտություն։ Մեր մոտ չկա այդ մեխանիզմը, հա, որ ճշգրտի, այսպես ասած, քննությունը։ Կարծում եմ, որ մեր մոտ չկա արդար դատական համակարգ, որպիսի, որոնք կլինի հակակշիռ դատախազության եւ քնչական մարմիններին։ Բերեմ մեկ օրինակ փաստելու համար իմ ասածը։ Վարդան Պետրոսյանի գործով մենք ներկայացրեցինք ապացույց, Ֆրանսիայի մի փորձագետի տված մասնագիտական կարծիք, որ քնչական գործողության, դա դեպքի վարի զնության արձանության տակ տեղադրված ստորագրությունները չէին համընկնում նույն ընթերակայի կողմից դատարան տված ստորագրության, այսինքն նմանակում էր տեղի ունեցել։ Մենք ասած էր, ըստ ժողովրդական լեզվով ասեմ, կերծված էր, հա, ըստ փորձագետի մասնագիտական կարծիքի։ Մենք ներկայացրեցինք միջնորդությունը դատարանին, ցույց տվեցինք, որ ակնհայտ է իր դատարան տված ստորագրության եւ դեպքի վարի զնության արձանության տակ դրած ստորագրությունների տարբերությունները, ասացինք, որ կա մասնագիտական կարծիք, որ սա կեղծված է, ձեր լեզվով ասած, եւ խնդրեցինք նշանակել փորձակնություն, որպեսզի պարզենք իրական կեղծված է թե չէ։ Անաչար դատավորը ինչ պիտի աներ, կասկածը կա, պետք է նշանակել փորձակնություն, ասել պարզելու համար, թե իրական կեղծված է թե ոչ։ Դատավորը ինչ անում, դատավորը հերրան մախորտակցական վերադառնում է գայսա որոշման հարապակում, որ ինքը վերջնական որոշում կայացնելուց ինքը կորոշի դա կերծված է թե ոչ, ակնհայտ է դատավորը չի կարող նման հարցի պատասխանել։ Նույն ձև արվեց դատա ավտոտեխնիկական փորձակցության, որին նշանակելու համար պահանջ էին ներկայացել շուրջ 16000 քաղաքացու ստորագրություններ հավաքվել։ Մենք ինչ էինք ասում, մենք ասում ենք թողնենք Վարդան Պետրոսյանն է ճիշտ, թե դուժող կողմը մյուս վարորդն է ճիշտ։ Եկեք նշանակենք փորձակնություն, փորձակնությունը որոշենք, թե որտեղ է իրականում եղել վթարի տեղը, եւ ըստ այդն որոշենք ով է մեղավոր եւ ով է ամեղ։ Եթե դուժող կողմը ճիշտ փաստարկ է ներկայացել, ապա կատարելով 10-ատե փորձակնություն միևնույնն է, նույն պատկերն եք ստանալու։ Ինչ արեց դատանը, դատանը հերացավ խորհրդակցական սիրակ վերադառնով, նույն բանը կրկնեց, որ ինքը վթարի տեղը հիմք է ընդունում այն վայրը, որտեղ որոշել է քնիչը, որի մասին ես քիչ առաջ ասեցի։ Եվ ինչի մասին է դավակայում, որ դատարանները անվերապահորեն վստահում են քնիչների։ Ոչ, ես չեմ հավատում, որ դա դատավորի ճանաչելով դատավորը, դա դատավորի որոշումն է, դատավորի որոշումը չէ։ Եթե մենք քրոնոլոգիա անենք դատական նիստերի, կտեսնենք, որ դատավորը բազմաթիվ անգամ ներկայացնում է, որ պետք է նոր փորձակնության միջոցով պարզի, որտեվ ինքը հնարավորություն չի տալիս հարցակնելու փորձագետին մեզ, ասելով, որ դա նոր փորձակնության խնդիր է, պարոն Բաղդասյան, ինչի՞ եք այս հարցը տալիս, նշանակենք փորձակնություն, պարզենք այս հանգամանքը։ Իսկ երբ որ պահը գալիս է, որ նշանակեն փորձակնություն, դատավորը մի որոշում է կայացնում, որը ընդ որում կայացնում է 2 ժամում մի փաստաթուղ, որը հնարավոր չէ 2 ժամում գրել, մի փաստաթուղ, որտեղ ասվում է, որ ինքը բոլոր տեխնիկական հարցերին կպատասխանի ինքը անձամբ խորհրդակցական սենյակում, ինչը հնարավոր չի։ Դա վկայում է միայն նա մասին, որ դատավորը ինքնուրույն չի կայացնում նման որոշումները։ Եվ հետևաբար դուք այստեղ կարծում եք, որ ինչ որտեղ վերևից ճնշում են ներդատարանի վրա, որպիսի Վարդան Պետրոսյանին դատապարտեն։ Դե գիտեք ինչ, ես որպես փաստաբան չեմ կարող ասել,
ինչ որ մեկը ճնշում է թե չէ, ես կարող եմ փաստերը արձանագրել, որ դատավորը չէր կարող երկու ժամվա մեջ այդ մեծ ծավալում փաստաթուղթը կազմել, այսինքն փաստաթուղթը ինչ որտեղ կազմված էր, փաստաթղթի բովանդակությունը ամբողջովին արտացոլում էր դատախազի այդ երկու ժամվա ասած կարծիքը, ֆիզիկապես հնարավոր չէ այդ կարծիքը գրել։ Դուք ինչ որ մի բան եք ասում, նա գնում է երկու ժամում գրում է, դուք ասում եք դա հնարավոր չէ, հա։ Ես ասում եմ, որ այդ նման ծավալում փաստաթուղթ երկու ժամվա մեջ գրել հնարավոր չէ։ Նա նախորդ գիտեր դա ինչ է, որ գիտեր ինչ է ասելու դատախազը, որ դա արտացոլել է իր որոշման մեջ եւ ուղակի տակը ստորագրել, այսինքն տպավորություն ենց էր, որ փաստաթուղթը կազմված էր միջև դատախազի ելույթ ունենալը, միջև դատավորի խորհրդակցական սենյակ գնալը, եւ դա է այդ փաստն է հիմ մոտ կասկածի տեղ առաջացնում, որ դատավորը նման որոշում կայացնել չէր կարող։ Իսկ լավ, ասում ենք մենք չունենք, հա, ազատ դատարան, այդ դրա մասին է, չէ՞, խոսքը, մենք չենք ունենք, չունենք անկախ դատական համակարգ։ Իսկ ինչպես մենք կարող ենք ունենալ դա։ Գիտեք ինչ, մենք ունենք կիսանկախ դատական համակարգ 2000 թվականների սկզբներին, երբ որ կար հակակշիռների մեխանիզմ, երբ որ Վճռաբեկ դատարանի նախագահան, գլխավոր դատախազ, արտադատության նախարար, իրենք հակակշիռային մեկը մյուսին։ Ինչպես էին, ինչ մեխանիզմով էին հակակշիռ։ Մեխանիզմները հետևյալն էր, որ չէին սիրում, միաձուլված չէին, այսինքն մի թիմի մեջ չէին իրար։ Կային հակակշիռներ, կային իրար մեջ վեճեր եւ դրանից շահումներ մեր հասարակությանը։ Մենք բազմաթիվ քրեական գործեր ենք ունեցել, որը առանց որևէ խնդրի օրինական լուծումներ է ստացել։ Այսօր նման գործեր ես իմ վարույթում չունեմ, որպեսզի կարողանամ ասեմ, տեսեք, օրինական լուծում ստացավ առանց վերևի դաբրոյի։ Իմ մոտ բոլոր գործերը, որոնք ինչ էլ արդարացվում են, որոնց վերաբերյալ ինչ-որ մի պատիժա փոփոխվում, տպավորությունն ենց է, որ իրանք դատավորները նախապես դաբրոն ստանում են, որովհետև դատավարության ընթացքը եւ վերջնական որոշումները ընդհանրապես իրար չեն համակնում։ Իսկ ինչպես անենք, որ հույս չդնենք անձնական հարաբերությունների վրա, ուրեմն մի օր նրանք լավ են, մի օր նրանք վատ են, այլ հույսը դնենք պետական մեխանիզմների վրա։ Գիտեք ինչ, ստեղ էլի պետք է այն տրիվիալ մոտեցումը ցուցաբերեմ, ասեմ, որ ճիշտ է, մեր օրենքները իդեալական չեն, բայց գործող օրենքներով էլ հնարավոր է ձեր ասածը տեղ ունենալ։ Պետք է քաղաքական կամք լինի, եթե չկա քաղաքական կամք, եթե ստորադաս դատավորները վախենում են որևէ որոշում կայացնել, քանի որ ապագայում իրենց առջև աչքի առաջ ունեն այն գործերը, որ իրենց վարչական պատասխանատվության, կարգապահական պատասխանատվության ենթարկում, ազատում են աշխատանքից։ Մենք չունենք այն դատական դատավորների այն մի մեծ թիմը, որը կարա դիմագրավի վերևներին։ Մենք ունենք երիտասարդ, ճիշտ է, մի քանի դատավորներ, որոնք անհատներ են, որոնք կարող են պայքարել, բայց մենք ունենք մի հատ մեծ զանգված դատավորների, որոնք ոչ ուզում են պայքարել, ոչ բան, իրանք ուզում են ուղղակի միջև իրանց թոշակը հանգիստ աշխատել։ Եվ տեսեք, շատ լավ տարբերակ անցկալվել։ Իրենք դո գործը քննում են, վերևից տանում են, ասում են, տատեք, այս մարդուն 5 տարի, հա։ Մարդը ստորագրում, ասում է, իմ շարից հեռու, փորձանքից հեռու մնամ, ավելով այս իրավիճակով մի 10 տարի աշխատեմ, 5 տարի աշխատեմ, գնամ թոշակի, բարձր թոշակով ապրեմ։ Այսինքն չկա այն ըմբոստ դատավորները, որոնք կարողանան ըմբոստանան, ասեն, ստոպ, կայնեք, ես մենք չենք կարող մեզ ասեք այսպես կամ այսպես այնպես անենք, մենք էլ ընդամենը ստորագրող ենք վերևից մեզ ներկայացվող դատական ակտերի համար։ Ասացեք, խնդրեմ, այսօր, հա, այս պահից, ասենք Հայաստանում մի 7-8 10 դատ է, բոլոր դատերը ուրեմն վերևից վերահսկվում են, թե ինչ-որ դատեր կան, որոնք թողնված են դատավորների հայեցողությանը։ Ես մանրամասն կարդացել եմ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցին, եթե ծանոթանաք այդ զեկույցին, հա, կտեսնեք, որ բոլոր դատերը, որտեղ ինչ-որ մի բան պետք է փոխվի, ըստ զեկույցում արտացոլված տվյալների ներկայացված է, որ պետք է դաբրո լինի։ Գիտեք ինչ, ես չունեմ այն ինֆորմացիան եւ այդ մեծ կատարված վերլուծությունը, բայց մարդու իրավունքների պաշտպանի Կարեն Անդրասյանի փաստարկները կամ համոզի չէին, հա, որ իմ համար կասկած չի նշում, որ եթե որևիցե բան պետք է փոփոխվի, այսինքն նշանակում, դատախազ ասում է 5, դատավոր ասում է 5, այդ չի փոխվում։ Եթե դատախազ ասում է 5, դատավոր ասում է 4, այնի չի փոփոխվում։ Հա։ Այդ թե դատախազ ասում է, գիտեք ինչ, 5 տարի տանք, բայց դատավորը պետք է գնա պայմանական որոշում կայացնի, դա արդեն լուրջ փոփոխություն է, դա ըստ Կարեն Անդրասյանի դաբրոյի խնդիրն է։ Երբ որ դատախազ ասում է, բերեք այս մարդուն տանք 1 տարի, բայց իրան դատապարտում են 3 տարի, դա ևս դաբրոյի խնդիրն է, որտեղ այնտեղ խնդիր է ցակել արդեն ներքին կորպորատիվ միջոցով։ Եվ լուծումը արդարադատության խորհրդի կազմի փոփոխությունն է, որ դատավորները լինեն անկախ, թե ինչն է լուծումը։ Լուծումը տեսնում եմ ինչպես օրենսդրական լուծումների մեջ, որտիսի նախ պետք է
կախվածության այդ խնդիրը վերացվի դատանի նախագահ դատավոր, այսինքն լուծումներից մեկը կլներ այն, որպեսզի այդ դատանի նախագահի պաշտոնելներ ժամանակավոր եւ բոլոր դատավորները ռոտացիոն սկզբունքի փոփոխվեն եւ իրանք դառնային դատավոր, լուծումներից մյուսը պետք կաններ, որ պետք է ինչ որ մեկը, ես, դու կամ մի քանի հոգի անձինք բարձրաձայն հայտնենք, որ բավական է վերևից վճռաբեկ դատանից դաբրոներ տալ եւ ուղղակի մերկացնենք այն մարդկանց, որոնք այդ դաբրոներ տալիս են եւ ստիպենք, որպեսի հասարակությունը, ստիպենք, որպեսի պետական մարմինները իրանք դա դիտեն որպես մի արտարոց երևույթ, որ դատավորը կարող է գործը դնի իր թևի տակ, գնա վճռաբեկ դատան, քննարկի, ասենք բավական է այդ երևույթին, այ երբ որ հասարակությունը, հանրությունը բոլորը կասի բավական է այդ երևույթին, բավական է վճռաբեկ դատանի դատավորներ հանդես գալ զոնալ դատավորների դերում եւ բավական է այդ սուտ պատմությունը տարածել, որ գիտեք ինչ մենք խորթակցում ենք ընդհանրը, մենք հանձնարարություններ չենք տալիս, այդտեղ կլինի ինչ որ բեկում եւ այդտեղ կլինի փոփոխում, եթե դատավորը ինքը դաբրոյի խնդիր չունենա, ինքը պետք է որոշում կայացնի, արդեն ինքը կսկսի մտածել, այ եթե սխալ որոշում կայացեցի իմ բեկանին, ինչ հետևանք կունենա, ինչպես կընկալվի սա վերաքնիչ դատանի, վճռաբեկ դատանի կողմից, բերեք ես իմ օբյեկտիվ գործը քնեմ, ապացույցները ճիշտ գնահատեմ, որպեսզի հետագայում եթե խնդիր ծագի, ես իմ իրավունքները խաղակարտեր ունեմ, բայց երբ որ ինքը ասում է ինչ չի տակրում, վերևից դաբրոն եղավ, ինձ ասացին, հետեւաբար իմ դատական ակտը չի բեկանվի, ես հանգիստ եմ, այդ դեպքում ինքը մտածում ասում է, բայց ճիշտ է, օբյեկտիվորեն կարող է մարդը մեղ չունի, ես գրեմ մեղավոր չունեմ, ին վրան ավելի մի մեծ թեմա սարքել, սա է այն խնդիրը, որ կա այսօր, այս խնդիրը պետք է վերացվի։ Վերջին հարցը, ինչ որ ձևով օրենսդրական փոփոխություն, սահմանադրական ասում են փոփոխություններ, պետք են դրա համար, թե դա դատարկ խոսակցություններ են։ Գիտեք ինչ, սահմանադրական փոփոխությունները, որը առաջարկում են այսօր կատարել, որը դրված է խաղի կարտի վրա, ոչինչ չի փոխի, հաստատ եմ ձեզ ասում, որովհետև եթե մենք նայենք, թե ինչ են ուզում փոփոխել ու նայենք խորհրդային ժամանակաշրջանում ինչ են կունեցել, կտեսնեք, որ դա վերադարձ են խորհրդային ժամանակաշրջանի դատական համակարգին, այսօրվա դատական համակարգը, որը կրկօրինակելա Վրաստանի գրեթե դատական համակարգը, շատ իդեալական վիճակում է, մենք ունենք առաջացանի դատա, մենք ունենք վերաքրիչ դատանի դատան, որը ճիշտ է, լավ չի գործում ընդհանրապես, մենք ունենք վճռաբեկ դատանը, որպես օրենքի միատեսակ թելադրող մարմին, դա նորմալ համակարգ է, ունենք ճիշտ է դատավարական ռուսգրքով խնդիրներ, բայց դեղ չի պրոբլեմը, հիմնական պրոբլեմը նրա մեջ է, որ դատավորները անկախ չեն, որ դատավորները ստիպված են լինում գնալ ստանալ այդ ճակերտների մեջ, ասած դաբրոն, այսինքն դաբրոների ինստիտուտը վերանա, երբ որ մի դատավոր քրեական պատասխանության ենթարկեն կամ մեկ դատավորին պարսավանքյան են, ինչի եք դու գնացել եւ ստացել դաբրոն, ես կարող եմ մի հատ գործ հիշացնեմ ձեզ, երբ որ քաղաքացական գործի մեջ ես գտա տեղեկանք, մոր դատավորին աստիճաններ մոռացել, որտեղ գրել էր, թե ինչ գործով ինչ փաստեր կան եւ տեղեկանքի մեջ գրել էր, թե ինչ որոշում պետք է կայացվի, հա, մոռացել էին այն աստիճան, որ տեղեկանքը թողել էին գործից, գործին ուտե ցանթանոց արդեն գիտեի, դա դա չսկսած ինչ որոշում պետք է կայացվեր։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, ձեզնուպես։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը, մենք վաղնորից կհանդիպենք, ցտեսություն։